Միլիարդատեր Սամվել Կարապետյանի հարսը Սալոմեն նշում է իր ծննդյան տարեդարձը։ Սամվել Կարապետյանի կինը Էթերին Instagram-ի էջում շնորհավորել է հարսին։ Իմ աղջիկ, այսպես է դիմել գործարարի կինը հարսին։ Հավերենք, որ Սալոմեն նույնպես բիզնեսով է զբաղվում։ Նա բրենդային հագուստներից մեկի օնլայն խանութի համասեփականատերերից է։ Հիշեցնենք, որ Սալոմեի և Սարգսի արձանիկը բուրըն քննարկվել էր համացանցում։ Այն գերշեքեղ էր իր տեսակով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։